Շրջանառության մեջ է դրվել բավականին կարևոր օրինագիծ, որով ըստ էության արմատական փոփոխություններ է նախատեսում զինապարության եւ զինվորական ծառայության մասին Հայաստանի Հանրապետության օրենքներում, ըստ էության նոր օրինագիծ է, որով կանխորոշվելու են առաջիկա տարիների ընթացքում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի համալրման, ընդհանրապես զինված ուժերի կառուցվածքում, այսպես ասած, լուրջ իրավակարգավորումներ են նախատեսում նշված օրինագծերով, որոնք ըստ էության փոխելու են մեր բոլորի տրամադրությունները, շոշափում են մեզանից յուրաքանչյուրի իրավունքներն ու շահերը, ինչը բնական է առաջացել է որոշակի հասարակական հետաքրքրություն։ Կան բավականին հավակնոտ, բեկումնային և ինչպես նաև վիճահարույց բանը դրույթներ, որոնցով փոփոխվում է զինծառայողների, այսպես ասած, զինված ուժերում ծառայության ամբողջ ընթացակարգը, սկսած հաշվառումից մինչև ուրեմն պայստազորում գտնվելու ժամանակահատվածը, ռազմաբժշկական փորձաքննության կարգը, տարկետումների ամբողջ ընթացակարգը, զորամասերում ծառայության կարգը, ուրեմն այս ամբողջ խնդրի շու, այս ամբողջ համալիր, այս փոփոխությունների առումով պետք է ասեմ ձեզ, որ կան իմ կարծիքով երկու մտահոգիչ և հասարակական հետաքրքրություն ներկայացնող հանգամանքներ, որոնք իմ կարծիքով անհրաժեշտ է, որ հասարակությանը պատշաճ կերպով տեղեկացվի և հասնենք նրան, որ վերջնական օրենք դառնալու պայմաններում այն արտացոլի մեր հասարակական տրամադրությունները, որոնք են այդ երկու իմ կարծիքով ամենակարևորագույն հանգամանքներ։ Առաջինը, օրինագծով ուրեմն նոր գաղափար է ներմուծվել, նշվում է, որ պարտադիր ժամկետային զինվորական ծառայության օրենքի խախտմամբ չանցած Հայաստանի Հանրապետության քաղաքացիները չեն կարող անցնել հանրային ծառայության։ Սա նորամուծություն է, գործող օրենսդրության նման կարգ ընդհանրակար գոյություն չունի, իմ կարծիքով ողջունելի քայլ է, սակայն կիսաքայլ է, ես կհորդորեի, որ մենք ավելի առաջ գնանք և ընդհանրապես առաջիկա տարիների ընթացքում ամրագրվեր մի այնպիսի դրույթ, որ այն անձինք, ովքեր այս կամ այն հանգամանքների բերումով չեն անցել զինվորական ծառայության, նրանք ընդհանրապես չեն կարող անցնել հանրային ծառայության։ Իմ կարծիքով սա սոցիալական արդարության տեսանկյունից շատ ավելի կարևոր և արդար կլիներ, արդարացի մոտեցում կլիներ։ Եվ երկրորդ հանգամանքը, ուրեմն պատիվ ունեմ ծրագրի շրջանակներում, որի ճարտարապետը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը, այդ կատարված նորամուծության շրջանակներում դրույթ է սահմանվել համաձայն որի, որ բարձրագույն ուսումնական հաստատություններում սովորող ուսանողները, ովքեր ցանկանում են ուսման բերումով տարկետում ստանալ, նրանք պարտադիր պայմանագիր են կնքում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի հետ, իրենց այդ ուսումը շարունակելուց հետո Պաշտպանության նախարարության կողմից նախատեսված վայրում անցնում են զինվորական ծառայության սպայի կարգավիճակով, բայց հանկարծ, եթե իրենք ցանկություն հայտեն սպայ, ասենք ծառայելու ընթացքում, ուրեմն խզել պայմանագիրը, ուրեմն պաշտպանության նախարարը իրավունք է ստանում աստիճանազրկել, կոչումազրկել նշված սպաներին և ուղարկել պարտադիր ժամկետային զինվորական ծառայության շարքայինի կարգավիճակով։ Ես կարծում եմ, որ այստեղ մենք լուրջ հոգեբանական խնդիր ենք ստեղծելու զինված ուժերում, պատկերացնում եք սպան, որ ունի ուսադիր և հանկարծ աստիճանազրկվում է և գնում է որպես շարքային ծառայում է իր կարգավիճակը ունեցող անձնակազմի հետ, իր բոլոր դրանից բխող բոլոր հետևանքներով հանդերձ։ Այս երկու կարևոր հանգամանքները ես կուզենայի նշել, չնայած ասեմ ձեզ, որ բազմաթիվ փոփոխություններ են նախատեսված զինապարության և զինվորական ծառայողի կարգավիճակի մասին։ Համանման օրինակներ, օրինագծեր փորձ եղել է տարիներ առաջ ևս շրջանառության մեջ է դրվել, որոնք չեն անցել, բայց հիմնակարը, այսպես գոնե իմ դիտարկման, որքան ես նայել եմ, եղել է մեծամասամբ հանգել է նրան, որ ասպիրանտական կրթություն ստացող երիտասարդներին տարկետումից զրկելու փորձն է, որովհետև ի վերջո մնացած բոլոր կրթական աստիճաններում, դա բակալավր թե մագիստրոս, դրանից հետո ի վերջո երիտասարդները մեկնում են ծառայության։ Այսինքն միակ դեպքը, որից հետո չի ենթադրում ծառայությունը, դա ասպիրանտուրայում սովորելն է, ըստ որում համապատասխան գիտական թեզը, թեկնածուական ատենախոսությունը պաշտպանելու, հաջող պաշտպանելու պարագայում, որը ևս, այսպես ասած, դեռևս հաստատ չէ և գրավական չէ։ Ի վերջո, ունենալով մեծ բանակ, այսօր մենք ունենք ընդամենը 140 արկա տարեկետմամբ ասպիրանտուրայում սովորելու հնարավորության տեղեր։ Ի վերջո
մամուլից հայտնի ինձ թվերին համաձայն մեր բանակ այսօր 70,000 է։ Ես կա ինձ մոտ հարց է առաջանում, միթե 70,000-ի պարագայում 140 հոգու չծառայելը դա լուրջ խնդիր է։ Եվ իհարկե կան մտահոգություններ այն մասով, որ ոչ բոլորն են մտադիր գիտնական դառնալ, կա նաև այդ երևույթը, բայց ես գտնում եմ, որ եթե երևույթը կա, եկեք պայքարենք բուն երևույթի դեմ, դա կոռուպցիոն ռիսկեր են եւ այլն, բայց դրա հետ մեկտեղ, եթե նույնիսկ այդ 140-ից, եթե շատ փորձեն կուրճացնել, նույնիսկ 10 տարեկան դառնան նորմալ գիտնականներ, մեր գիտության համար, որը կրկին հանրամատչելի աղբյուրներից հայտնի 7000 գիտնականների պարագայում շատ ավելի մեծ տոկոսային բաղադրիչ է կազմում, քան բանակի պարագայում այդ 140 հոգին։